So the Demp guys are here, and it's really exciting. Davide Zanges, Davide Gitter, Yerevan Imelinelu, Zanges Zut Tesni, Vonsem Hassel. Wait a minute, as a chist, as a Sivan, as a Sendurgali, Sensens, as a young Taganero, Mianumen. So, Unen, Yero, $5 donation, eh? U, Yura country, Mishta said, I'm Channing, Kinchavok, and Kinchana, so Duke and Kanet Arten. Բարի գործերը բարձրաձայնում թե ձեր էջերով թե մասնակցում ասում իմը թողեք իմը ոչինչ իմ ասում ես գլուխ անում եմ սա ուրախ եմ լավ ստացվեց որ համընկավ մեր ստեղն իրելը մենք շատ very well բավական շուտ ես լինում քանս թե այո and ever հայտարարվել է որ դու գործի ես հայտարարվել է որ դու գալիս ես Հայաստանից բայց ոնց որ երևում է ինչպես միշտ հա դա դու աշխատես անես լավ բաները ինչ որ միշտ ոնց լավ աստի հայտարարվել